Բարև ձեզ, Նյու Արմենիայի եթերում մենք զրուցում ենք Երևանի պետական համալսարանի ռեկտորի թեկնածու իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահե Հովհաննիսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հովհաննիսյան։ Բարև ձեզ։ Պարոն Հովհաննիսյան, օրերս ընդհանրապես հրապարակվեց Երևանի պետական համալսարանի հոգաբարձությունների խորհրդի կազմը, որը ինչպես սպասվում էր իրականում պետք է հրապարակվեր շատ ավելի շուտ։ Ինչու հետաձգվեց դա։ Սկզբնական շրջանում, երբ որ նախատեսված էր Երևանի պետական համալսարանի ռեկտորի մրցույթը անցկացնել մարտի 23-ին ներողություն, դե գիտեք արտակարգ դրության հետ պայմանավորված ընտրությունների անցկացումը հետաձգվեց։ Բայց հոգաբարձությունների խորհրդի լիազորությունների ժամկետը ավարտվում էր ապրիլի 1-ին, հետևաբար անհրաժեշտ էր 1 ամսյա ժամկետում հոգաբարձությունների խորհուրդ ձևավորել։ Ինչ-ինչ պատճառներով հոգաբարձությունների խորհրդի ձևավորումը ձգձգվեց, չնայած որ եթե մենք նայում ենք կառավարության որոշմամբ եւ պարետատան կողմից սահմանված սահմանափակումների ցանկում, ապա գոնե լիազոր մարմնի կողմից հոգաբարձությունների խորհրդի անդամներ առաջադրելը սահմանափակումների ցանկում ընդգրկված չէր։ Բայց որոշակի պատճառներով ձգձգվեց այդ process-ը եւ ընդամենը 2 ամիս առաջ համալսարանը ներկայացրեց հոգաբարձությունների խորհրդի իր անդամներին, իսկ կառավարությունը որոշակի ժամանակ անց նոր առաջադրեց սեփական անդամներին 8 հոգու առաջադրեց լիազոր մարմինը եւ վարչապետը մի քանի օր առաջ հաստատեց ցանկը։ Պարոն Հովհաննիսյան, դուք կարող եք ասել, ինչ սկզբունքով է ձևավորվել այս հոգաբարձությունների խորհուրդը։ Այս հոգաբարձությունների խորհուրդը ձևավորվել է նույն կարգով, որը նախատեսված է գործող օրենքով, կրթության, բարձրագույն կրթության եւ հետբուհական կրթության մասին օրենքով։ Բայց մենք շրջանառության մեջ ունենք օրենքի նախագիծ, որով այլ տրամաբանությամբ պետք է ձևավորվի հոգաբարձությունների խորհուրդը։ Հետևաբար այստեղ լրացուցիչ վերլուծություն է անհրաժեշտ բարձելու համար, թե որ խորհուրդը առավելագույնս կարող է երաշխավորել բուհական ինքնավարությունը եւ ակադեմիական ազատությունը։ Քավլիցի ես չեմ ուզում ասել, որ միշտ Հայաստանի Հանրապետությունում բուհերը ինքնավար են եղել, ակադեմիական լիարժեք ազատություն է եղել, բայց պետք է կազմակերպել այնպես, որպիսի բավարար պայմաններ լինեին օրենքի նախագծով ներկայումս բուհական ինքնավարության կայացման համար։ Եթե մենք խոսում ենք սկզբունքների մասին, ապա ներկայումս բուհը առաջադրում է 16 անդամի, ուսանողական խորհուրդը, ուսանողական համակազմը 8 հոգու, ուսանողներից 8 հոգու առաջադրում է պրոֆեսորադասախոսական կազմը, գիտխորհուրդն է ընտրում, 8 հոգու ներկայացնում է լիազոր մարմինը, այսինքն կրթության, գիտության, մշակույթի, սպորտի նախարարությունը, 8 հոգու առաջադրում է կառավարությունը։ Իսկ ստեղծված էր որոշակի համամասնություն պետության մասնակցության եւ բուհի մասնակցության։ Ընդ որում այդ համամասնությունը բալանսավորման նպատակ էր հետապնդում։ Ներողություն, հարցս էսպես ձևակերպեմ, այս խորհրդի վրա իշխանությունը կարող է ճնշում գործադրել։ Գիտեք ինչ, ես այսպես կասեմ, ներկայումս մենք ունենք իրավիճակ կամ այդպիսի ռիսկ, երբ որ փոխվել են դերակատարները, փոխվել է իրավիճակը, բայց իրողությունները դեռևս փոխվելու տենդենց ցույց չեն տալիս։ Մենք այդպիսի նկատառումներով եթե փորձենք գնահատել իրավիճակը, ապա ավելի ստույգ գնահատականներ կարող ենք տալ ընտրություններից հետո։ Այսինքն իշխանությունները կարող են այս խորհրդի վրա ազդել, որոշելու անցկացնել ռեկտորի իրենց թեկնածուին։ Եթե մենք հաշվի ենք առնում այն հանգամանքը, որ կառավարության եւ լիազոր մարմնի կողմից ներկայացված հոգաբարձությունների խորհրդի անդամները որոշեն առաջնորդվել քաղաքական գծով, ապա այո։ Բայց ամբողջ խնդիրը նրանում է, որ բուհական համակարգում մենք պետք է ընդհանրապես զերծ մնանք քաղաքականությունից։ Այդ հանրահռչակված արժեքները հեղափոխությամբ վերջապես պետք է իրացվեն բուհական միկրոմիջավայրում։ Եթե հեղափոխությամբ հանրահռչակվել է բուհերի ապաքաղաքականացման, քաղաքական իշխանությունից անկախ լինելու, վերահսկողությունից դուրս գտնվելու, բուհական ինքնավարության եւ ակադեմիական ազատության արժեքները,
ապա հոգաբարձուների խորհրդին նոր ձևավորված բավականին պատասխանատու փուլ է սպասվում, որովհետև բուհական միկրոմիջավայրում նրանք պետք է այդ պայմանները ապահովեն։ Գիտեք ինչ, պարոն Արշակյան, մենք ներկայումս ունենք այնպիսի իրավիճակ, երբ որ հստակ բուհի շահառուների պահանջներ կան ձևակերպված, թե ինչ ենք մենք ակնկալում բուհից եւ այս համակարգից։ Կա հանրային պահանջ։ Պետք է պարզել քաղաքական իշխանությունը ինչ ակնկալիքներ ունի եւ ինչպես է պատկերացնում բուհական համակարգի զարգացումն ու աշխատանքը, դրանից ելնելով արդեն հոգաբարձուների խորհուրդը այդ ամեն ինչը պետք է համադրի եւ իրացնի այս միկրոմիջավայրում։ Այս պահին դուք տեսնում եք, որ իշխանությունը մտադիր է, այսպես ասած, ունենալ լավագույն բուհ։ Այսինքն մեր բուհերը լինեն ոչ միայն անկախ, այլև լավ, այսինքն աշխարհի հետ մրցակցող բուհեր։ Նայեք, մենք ունենք բավականին բաց թողնված ժամանակ։ Երևանի պետական համալսարանը 1 տարուց ավել զրկված է փաստացի ռազմավարական զարգացման հեռանկարից, որովհետև ժամանակավոր կառավարումը, այսինքն ճգնաժամային կառավարումը չի ենթադրում ռազմավարական զարգացման պլան մշակել հնգամյա կամ տասնամյա եւ այն իրականացնել։ Դա զուտ օպերատիվ կառավարման գործառույթ է ենթադրում։ Իսկ այդ ժամանակը արդեն մենք կորցրել ենք։ Հիմա եկող 2020-21 ուս տարում մենք չունենք այն ռազմավարական զարգացման ծրագիրը, որը կարող էր ունենալ համալսարանը, եթե ռեկտորը ընտրվեր, ասենք, մարտ ամսին, որովհետեւ ամենաառաջի բանը, որ պետք է անի հոգաբարձուների խորհուրդը, դա ծրագրի ընտրությունն է, այլ ոչ թե ռեկտորի։ Իհարկե, ռեկտորի թեկնածուն էլ է շատ կարևոր, որովհետև վերջի վերջո թեկնածուն կյանքի է կոչում այն ծրագիրը, որը հաղթում է մրցույթում, բայց միանշանակորեն պետք է հոգաբարձուների խորհուրդը կատարի ծրագրային ընտրություն։ Պարոն Հովհաննիսյան, հարցս էսպես ձևակերպեմ, իշխանությունն ունի իր թեկնածուն ռեկտորի։ Ըստ շրջանառվող լուրերի, այո, իշխանությունը ունի թեկնածու, բայց այդ լուրերը որքանով են ճիշտ, դրանք որքանով են հավաստի, կերևա ընտրություններից հետո։ Ուղղակի ես կցանկանայի կենտրոնանալ մեկ կարևոր հանգամանքի վրա, եթե դուք խոսում եք լավ բուհ կամ լավագույն բուհ ունենալու ցանկության մասին, ցանկություն կարող է լինել միշտ, բայց անհրաժեշտ են հստակ գործողություններ եւ պայմաններ, որոնք թույլ կտան այդ ցանկությունը կյանքի կոչել։ Ներկայումս շրջանառության մեջ դրված Վարշավային կրթության եւ գիտության մասին օրենքը մեզ նման հետևություններ անելու տեղի չի տալիս, քանի որ այդ օրենքը ուղղակիորեն բուհերը քաղաքական իշխանության վերահսկողության տակ վերցնելու համար պայմաններ են ապահովում։ Ինչպիսի։ Ասեմ ինչպիսի։ Նայեք, մենք ներկայումս ունենք 32 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ 8 հարաբերակցությամբ, ես նշեցի։ Նախագծով առաջարկվում է 32 հոգանոց հոգաբարձուների խորհրդի փոխարեն ունենալ 12 հոգանոց հոգաբարձուների խորհուրդ։ Առաջի հենց հայացքից հստակ երևում է, որ քանակը քչացնելը խորհրդի անդամների բարձրացնում է վերահսկելիության աստիճանը։ Բացի դրանից 6 հոգուն նշանակում է լիազոր մարմնի ղեկավարը, այսինքն նախարարը։ 4 հոգուն առաջադրում են Երևանի պետական համալսարանի պրոֆեսորադասախոսական կազմից գիտական խորհրդով։ Նախատեսված է 1 տեղ ուսանողների համար եւ 1 արտաքին անդամ համալսարանի հետ համագործակցող գործատու կամ տնտեսության, մշակույթի, կրթության, գիտության ոլորտում ճանաչված եւ հեղինակավոր անձ։ Ստացվում է ինչ, որ ամբողջ կառավարության եւ իրավազոր մարմնի քվոտաները կենտրոնացվում են նախարարության ձեռքում, բացի դրանից ստացվում է մի իրավիճակ, երբ որ նախատեսվում է նաեւ հոգաբարձուների խորհրդի անդամի հետկանչ։ Եթե կա հետկանչ, արդեն դա հոգաբարձուների խորհրդի անդամի անկախության երաշխիքի խախտում է։ Հենց որում հետկանչի պարագայում սահմանված չեն, որ հիմքերի արկայության պարագայում կարող է խորհրդի անդամը հետ կանչվել։ Բացի այդ, կա նաև այնպիսի կարգավորում, որ եթե 2 եւ ավել անգամ ռեկտոր չընտրվին ու 2 անգամ, ապա կարող է նախարարը հոգաբարձուների խորհուրդը ցրել։ Եվ
դիցուկ կարող է հետեւյալ իրավիճակը լինել, երբ որ այդ 6 հոգին նախարարության գան ձեռը պաքվյարկեն, ռեկտոր չընտրվի եւ հոգաբարձուների խորհուրդը ցրելու միջոցով նախարարը կարող է ազդել նաեւ բուհի կողմից առաջադրված տեխնացուների վրա։ Ստացվում է, որ գործող ավելի շուտ նախատեսվող իրավակարգավորումներով բուհերը ամբողջական անցնելու են վերահսկողության տակ։ Ընդ որում, այդ վերահսկողությունը կարող է լինել նաև որոշակիորեն քաղաքական բնույթի։ Այդպիսի ռիսկեր են հնարավոր։ Մենք ճիշտ է, միշտ պետք է առաջնորդվենք բարեխղճության կանխավարկածով, բայց կարող է լինել ֆորս մաժորային վիճակներ, պատմությունը բազմաթիվ այդպիսի նախադեպեր ունի, դեպքեր ունի։ Ես կցանկանայի մեկ հանգամանքի վրա եւս ձեր ուշադրությունը հրավիրել, պարոն Արշակյան։ Խոսքը վերաբերում է նրան, որ եթե չկա բուհական ինքնավարություն, ապա չի կարող լինել նաև ակադեմիական ազատություն։ Այս նախագծով նախատեսվող կարգավորումը հակասում է ուղղակիորեն սահմանադրությանը, որովհետև գործող սահմանադրությամբ հստակ նախատեսված է, որ բուհերը օրենքով սահմանված շրջանակներում ունեն ինքնակառավարման իրավունք, ներառյալ ակադեմիական եւ հետազոտությունների ազատությունը։ Սահմանադրությունը ակադեմիական ազատությունը դիտարկում է ինքնակառավարման բովանդակության մեջ, այն դիտարկում է որպես բաղադրիչ, որովհետև դե պատկերացրեք, հոգաբարձուների խորհուրդը օրինակ իրավունք ունի հաստատել համալսարանի բուհի կառուցվածքը։ Դե պատկերացրեք մի ստորաբաժանում, որը գիտական հետազոտություն է իրականացնում, կրթական ծրագիր է իրականացվում, կրճատվում է։ Ուստի եւ ակադեմիական ազատությունը, եւ հետազոտությունների ազատությունը ինքնակառավարումից դուրս լինել չեն կարող։ Այստեղից էլ կարող ենք այլ հետևություն անել։ Օրինակ, երբ որ հիմնավորումների մեջ բերվում էր, որ պարտադիր բաղադրիչը հայրենի պատմության հակասում է ակադեմիական ազատությանը, դա ուղղակի կեղծ օրակարգ է։ Պետք է առնվազն այլ հիմնավորում վերել, որպեսզի պարտադիր բաղադրիչը հանվի։ Պարոն Հովհաննիսյան, ես այնպես եմ հասկանում, որ դուք իշխանության տեխնացուն չեք եւ այնուամենայնիվ առաջադրել եք։ Դժվար չի լինելու։ Դժվարության մասին չեմ ցանկանում խոսել, բայց ինձ համար շատ մեծ պատիվ է լինել համալսարանի տեխնացուն։ Ինձ համար մեծ պատիվ է լինել համալսարանի այն շրջանակի տեխնացուն, որոնք կազմում են ԵՊՀ-ի բարեփոխման հարթակը։ Ես այդ հարթակը դիտարկում եմ ԵՊՀ-ի առողջացման թիվ 1 գրավականը։ Մենք չենք ուզում ասել, որ համալսարանում ամեն ինչ եղել է լավ։ Իհարկե, այդպիսի բան չի եղել, բայց մենք ցանկանում ենք, որպեսզի բավարար պայմաններ ապահովվեն համալսարանական միջավայրում դրական փոփոխություններ կատարելու համար։ Եվ նոր ձևավորվող հոգաբարձուների խորհրդի համար բավականին մեծ պատասխանատվություն կա, որովհետև նախորդի գործունեությունից խնդիրներ են կուտակվել եւ մնացել։ Այս հոգաբարձուների խորհուրդը պետք է բավարար պայմաններ ստեղծի հենց ազատ ակադեմիական միջավայր ձևավորելու համար։ Նրա հիմնական առաքելությունը պետք է լինի դա։ Պարոն Հովհաննիսյան, մի այսպեսի հարց, մեր համալսարանը ունի պոտենցիալ, պետական համալսարանը լինելու աշխարհի ենթադրենք 100 լավագույն համալսարաններից մեկը։ Առաջիկա 5 տարում կոնկրետ։ Առաջիկա 5 տարում ես ասեմ հետեւյալ ձևով. տարբեր ռեյտինգավորումներ կան, տարբեր չափանիշներ կան, այնպես չի, որ այդ ռեյտինգավորման չափանիշները եւ վարկածները միևնույնն են կամ նույնանում են։ Ուղղակի Երևանի պետական համալսարանը ունի այնպիսի պոտենցիալ, որը հաստատ կարող է մեզ դուրս բերել միջազգային ասպարեզ։ Հենց այդ նպատակով էլ կոնկրետ մեր նախաձեռնության կողմից եւ անձամբ իմ կողմից մշակվել է այնպիսի ծրագիր, որը հիմնված է բուհերի ինստիտուցիոնալ հավատարմագրման 10 չափանիշների վրա։ Այդ 10 չափանիշների իրականացման համար, կյանքի կոչելու համար առաջադրվել են 40 խնդիրներ եւ մշակվել է 202 գործողություններ, որոնք պետք է ապահովեն համալսարանի վարկանիշային աճը։ Ես ինչու ասացի, որ ներկայիս հոգաբարձուների խորհրդի վրա մեծ պատասխանատվություն կա, այն մասով նաեւ, որ նախկինի գործունեության արդյունքում որոշակի կուտակված խնդիրներ կան,
որոնք ուղղակիորեն ազդում են բուհի վարկանիշի վրա։ Օրինակ, հոգաբարձուների խորհրդի կողմից որոշում կայացվեց փակել ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը։ Հիմնավորումները կարելի ասել քաղաքական իշխանության կողմից հստակ տրվել էին, որովհետև այն դիտարկվում էր որպես հանրապետական կուսակցության կողմից ուսանողներին վերահսկելի դարձնելու գործիքակազմ եւ այլն, բայց դրա արդյունքում ինչ եղավ։ Մասնավորապես բարեփոխումների հարթակը եւ առաջարկ էր ներկայացել գիտխորհուրդ, որի արդյունքում կարիերայի կենտրոնը, ձեռներեցության կենտրոնը, շրջանավարտների հետ տարվող աշխատանքների կենտրոնը եւ ուսանողների հետ տարվող աշխատանքների կենտրոնը պետք է միավորվեին եւ դառնան մեկ կառույց։ Ինչու՞։ Որովհետեւ բուհը հստակ պետք է պատասխանատու լինի իր շրջանավարտների համար։ Բուհը պետք է տեր կանգնի իր շրջանավարտներին։ Իսկ բուհի կրթական ծրագրի մրցունակությունը ինչով է որոշվում։ Առաջինը որոշվում է այն հանգամանքով, թե շրջանավարտը աշխատաշուկայում պահանջարկ ունի, թե չունի։ Հետևաբար անհրաժեշտ է որոշակի մոնիտորինգ։ Բուհ ավարտողը իր մասնագիտությամբ աշխատանք գտավ, թե ոչ։ Դրանից հետո 3 տարվա ընթացքում ինչ աճ ունեցավ կամ հակառակը ձախողվեց իր աշխատանքային գործունեության մեջ եւ պետք էր փոխադարձ տրամաբանական կապ ապահովվեր շրջանավարտի, ուսանողի, գործատուի, բուհի միջև։ Երբ որ վերցրեցին ուղղակի քաղաքական նկատառումներով այդ կենտրոնը լուծարեցին, բուհին զրկեցին այդ հնարավորությունից։ Հետևաբար քաղաքականությունը ընդհանրապես բուհական համակարգում եւ կրթության ոլորտում տեղ չպետք է ունենա։ Քաղաքական նկատառումներով որոշումները, թեև որոշ դեպքերում կարող են արդարացված լինել, բայց ամեն դեպքում դրա հետևանքը բուհի գործունեության համար կարող է բացասական լինել։ Ուստի թիվ 1 չափանիշը եւ թիվ 1 պայմանը, որ պետք է ապահովի եւ հոգաբարձուների խորհրդի կողմից եւ հետագայում ռեկտորի գործունեության ընթացքում, դա քաղաքականությունից զերծ լինելն է։ Ձեզ շնորհակալություն, պարոն Հովհաննիսյան։ Ձեզ եմ շնորհակալ։ Հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Երևանի Պետական Համալսարանի ռեկտորի թեկնածու իրավաբանական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Վահե Հովհաննիսյանի հետ։